Ուրեմն գյուղատնտեսական ապրանքների պտու բանջարեղեն նորարարություն կաթը վերամշակողները կարող են արդեն վերցնել պետությունից մինչև 1.5 միլիարդ դրամի գումար 1 տարի ժամկետով, այսինքն որպեսզի կարողանան ձեռք բերել այդ ապրանքները, վերամշակել, վաճառել, գումարը աշխատել եւ դրանից հետո վերադարձնել։ Ասեմ, որ գումարը ուղիղ փոխանցելու ենք ֆերմերների։ Պայմանագիրը կնքվում է վերամշակողի, բայց գումարը ստանում է անմիջապես ֆերմերը։ Պայմանագիր կնքի ֆերմերի հետ։ Չէ, ինքը պետք է արդեն իսկ գործունեությունից։ Ահա վերամշակող կազմակերպություն պետք է։ Զրոյից վերամշակող կազմակերպություն պետք է լինի։ Կաթի, պահածոյի, չգիտեմ, հյութի, վերամշակող կազմակերպություն։ Փոքր ֆերմերը կարող է, հա, ասենք որ մեծ արտադրություն չի տալիս ինքը։ Չէ, սա վերամշակման համար դրվող վերամշակման, այսինքն անձը ստանում է վերամշակման համար։ Պարոն նախարար, գրեթե մեկ ամիս առաջ ասացիք, որ մարտի 1-ի սկսվում է գյուղապահովագրության ծրագիրը 5 մարզում։ Սկսում ենք վաղվանից այդ ծրագիրը։ Ծրագիրը սկսել ենք արդեն, տեսակ որ դասընթացը տեղի ունեցավ։ Դասընթացները իսկ արդեն պայմանագրերը կնքվել են, բայց բուն պոլիսների վաճառքը, կարծում եմ մի քիչ մեկը մարտի 1-ից բնական չեն կացած, որտեղ արդեն մասնավոր ընկերությունը իրենք են արդեն սկսում այդ վաճառքի պրոցեսը։ Այսինքն կարենք ասենք, որ պիլոտը սկսվել է այդ 5 մարզում։ Այո, պիլոտը սկսվել է եւ ասեմ մենք մենք իստում եմ մոտ օրերս մամլո ասուլիս կամ ինչ-որ հաղորդագրություն կտանք, որ բոլորը կարողանանք ձեր բոլոր հարցերը նաև հրավիրենք մեր գործընկերներին, որ իրենք արդեն ձեր համար փոքրիկ պրեզենտացիա տան։ Ինչքան գումար է ուղղվելու այդ ծրագրին ու որ կազմակերպություններն են ապահովագրական մասնակցելու ծրտահարություններից, դե հիմա չգիտեմ, մարտին չէ, բայց պիտի որ ինքը արդեն ծրագիրը սկսված լինի, բայց գումարը դեռ հատկացված չի։ Ո՞վ ասաց գումարը հատկացված չի։ Պարոն Գևորգյան, ինչքան ուղղվելու է ծրագիրը։ Տարվա սկզբից բյուջեի մեջ, ասում ենք արդեն 500 միլիոն դրել ենք, բայց կարծում եմ այդքանի պահանջաչի մենք այնպես ենք արել, որ ցանկացած շատ պահանջարկի դեպքում մենք բավարարենք գումարը, կա ինչպես եւ նշել եմ, գումարը չի, կարծեմ դուք եք կարող եք բացել կառույցը որոշում կամ օրենքը բյուջեմացնել դեպքում։ Ապահովագրական ընկերությունների ծովքեր են արդեն պայմանագիր կնքել գյուղնախարության հետ։ Խնդրում եմ մամուլացնել, որ հետաքրքրի մի քանի հարց կան դեպքում։ Որ աջակցությունը ավանդական 3% 3% որևէ ուրիշ վճար գոյություն չունի։ Զուտ 3%, այսինքն որևէ այլ ավելյալ վճարում գոյություն չունի։ Պետությունը սուբսիդավորում է, նայեք, վերամշակողը գնում է բանկից գումարը վերցնում է, պետությունը սուբսիդավորում է այս տոկոսը։ Միակ պայմանը, որ դուք այո, 3% վերջնական պետք է վերամշակողը վճարի։ Միակ պայմանը, որ պետք է վերամշակողը պայմանագիր ունենա գյուղացական տնտեսության ֆերմերի, այսպես ասած։ Դա արդեն բանկի եւ վերամշակողի հարց։ Որ հասկան չես, սա վերամշակը գործարանների մասին է կոպիտ ասած։ Իրանք կարծում եմ հիմա պատրաստ են, մենք իրանք հետ խոսացել ենք, իրանք արդեն օգտվում են այս ծրագրից, այստեղ խնդրում եմ հստակ ասենք, որ մարդիկ իմանան կանխավճարի ինստիտուտը մտա, այսինքն իրանք կարող են այս գումարը վերցնել, օրինակ սեպտեմբերի մտնելման համար, բայց տանեն կանխավճարտան ֆերմերին, որ ֆերմերն է պատրաստ այս գյուղատնտեսական սեզոնին։ Կապ ենք մտցրել, որով հիմա մենք կհետևենք այս կապի շուկայից, բարձր սեզոնի կարգավորմանը տեսնենք ինը ոնց է լինում։ Իսկ այդ վերամշակողները իրենք ոգևորված են, ես նախաձեռնել եմ, որովհետև իրանց համար սա մեծ խնդիր է, էլի։ Իրանց հետ են քննարկել, իրանց առաջարկությունը հաշվի ենք առել, ոգևորությունը մեծ է, մնում է, որ ճիշտ աշխատեն։